Ես ապրում էի մի փոքրիկ տան մեջ, առատ ու ամպույտ, աշխարհը ինձ համար կլոր էր անվերջ, կեղևը կապույտ, նրանից հետո աչքս բաց արի մի փոքրիկ բնում, տեսնեմ աշխարհը հարձից է շինած, ու մայրս է շինում, մի օր էլ բնից գլուխս հանած, նայում եմ դեսդեն, տեսնում աշխարհը տերևից է շինած, մեր բունն էլ վրեն, հիմա թռչում եմ հեռու շատ հեռու, ամեն տեղ գնում, բայց թե աշխարհը ինչից է շինած, էլ չեմ հասկանում։